Կարծում եմ շատ լավ առաջին խաղակեսը անցկացրեցինք, լավ գիտակցում էինք, որ գավաթի հանդիպում է, մեկ խաղ եւ պետք էր հենց այսօր այստեղ ամեն վայրկյանին մենք դնեինք այն ամենը, ինչ մեր խաղի մեջ կա, մեծ ուշադրությամբ, ինտենսիվությամբ եւ մեր մտադրությամբ։ Կարծում եմ առաջին խաղակեսում այդ ամենը շատ բարձր մակարդակի վրա էր, չհաշված երևի առաջին խաղակեսի վերջին մի քանի րոպեն։ Երկրորդ խաղակեսը, չնայած 3 գոլ կարողացանք խփել, դա կարծում եմ ավելի շատ առաջին խաղակեսի լավ խաղի հետևանքն էր նաև, բայց խաղի առումով երկար գրոհներ այդքան չէինք ունենում, գնդակ էինք կորցնում ավելի շուտ, քան պետք էր, բայց ընդհանուր շատ լավ հանդիպում անցկացրեցինք։ Շնորհակալություն եմ հայտնում ֆուտբոլիստներին և շնորհավորում բոլորին։ Մեր նպատակը յուրաքանչյուր հանդիպում հաղթելն է, բնականաբար յուրաքանչյուր խաղ հաղթելու դեպքում մենք ամենաբարձր նվաճման կհասնենք, բայց մենք կենտրոնանում ենք ամեն մարզման, եկող ամեն խաղի վրա և այդ առումով այսօր շնորհակալություն եմ հայտնում տղաներին, որ արեցին այն, ինչ պետք էր հենց այսօր այս խաղին անել։ Վնասվածքներ չունենք, ամենածանր վնասվածքն ուներ Կարեն Մելքոնյանը, որն արդեն ապաքինվել է, երրորդ խաղն է անցկացնում, գոլեր հեղինակ է դառնում։ Թեթև վնասվածքներ ունենք, որոնք շուտով կմիանան կրկին մարզումներին, մեծ հաշվով այդ առումով մեզ մոտ լավ վիճակ է։ Չենք նայում շատ առաջ, նայում ենք եկող հանդիպմանը լավ պատրաստվելու համար։